Հարցել, տեսեք, 17 քաղաքական ուժերը, որոնք հիմա դրսում պայքարում են եւ ակնկալիք ունեն ինչ որ փուլում process-ը տեղափոխել ազգային ժողով, նաեւ հույս ունեն, որ կստացվի որոշ падգամավորների հետ բանակցությունների արդյունքում ստանալ անդրաժեշտ քվեներ վարչապետին, անվստահություն հայտնելու, հետո արդեն նոր վարչապետ ընտրելու հարցում։ Դուք հնարավոր համարում եք ինչ որ իրավիճակում ձեր քվեով նրանց աջակցել։ Ամենևին եւ ավելին, ոչ խմբակցությունից դուրս գալը, ես այդ մասին արդեն իսկ խոսել եմ, եւ որևէ կերպ, որևէ մեկը ես վստահ եմ, որ ոչ Քայլկանի այդ առումով ինձ հետ քննարկելու եւ ոչ էլ Քայլկանի իմ որոշումից հետո քննարկելու, որովհետեւ բացառում եմ, այո, իրենց օրակարգը եւ իրենց վարչապետի թեկնածուին, եւ ես հստակ այդ մասին երկար խոսել եմ։ Իսկ այլ քաղաքական ուժի հետ համագործակցություն, օրինակ Էդմոն Մարոկյանը եւս իրեն վարչապետի թեկնածու է համարում։ Այս պահին որևէ քաղաքական ուժի հետ համագործակցության ոչ ցանկություն ունեմ, ոչ նպատակատարություն։ Իսկ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը դուք եւս պահանջում եք արդյոք անհրաժեշտ էսփուլում։ Ես կարծում եմ, եւ այս մասին կրկին արդեն խոսել եմ, որ այս փուլում պետք է ժամանակավոր կառավարում կազմակերպել, եթե մենք գնում ենք խորհրդարանական ընտրությունների շուտով։ Այդ մասին բարձրաձայն խոսել եմ, մի քանի լրատվականների արդեն հարցազրույցներ տվել եմ, ինչև խմբակցությունից դուրս գալը, նաեւ իմ դիրքորոշումը հայտնել եմ խմբակցության ներսում, եւ սա ոչ մի նորություն չի, եւ եթե մենք ուզում ենք որևէ կերպ, այսպես ասած, հասնել նրան, որ արդար ընտրություններ լինեն, որևէ լծակներ չկիրառվեն եւ ժողովուրդը իր քվեն տա, ապա պետք է լիներ այդ որոշումը, եւ ժողովուրդը որոշեր, որ եթե Նիկոլ Փաշինյանն է կրկին իր թեկնածուն իր քաղաքական թիմով, ապա ժողովուրդը դա կորոշի։